Դրանց եմ բարին կալ խաչատրանի նախկին սիրելին, հրաչը ամեն անգամ ենպիսի տպավորություն է ստեղծում, որ նա բաժանվելու դեպրեսիայի մեջ է։ Այս անգամ էլ ռոմանտիկ մտքերով տեսանյութ է հրապարակել, որտեղ գրել է. «Կյանքս կտայի կյանքի դիմաց, որովհետև անկեղծ էր ու սերունդը կշարունակվեր անկեղծ սիրուց ծնված իմ փոքր ախպերներով»։ Ներկայացրած տեսանյութը հրաչը կարծես իր և Մարինկայի պատմությունը պատմացնին։ Thank you.